Ինչպես գիտեք, վերջինը հանդիսանում է անցում այն արդարադատության դրսևորումներից մեկը, գործիքներից մեկը։ Եվ այդ տիրույթում, այո, որոշ չափով նաև ուսումնասիրություն եղել է դրան առնչվող։ Իսկ նախագիծը մշակվելու է եւ ներկայացվել է ինքնալի խմբակցության կողմից։ Կոնկրետ մարդկանց չեմ կարող նշել այս պահին, որովհետև մեր խմբակցությունն է։ Այս պահին կարող եք նախնական որոշ տեղեկություն հայտնել, այն ինչի մասին է դատական համակարգում լինելու վեյքինգը, թե իրավական մարմինը։ Երմիջիստով հարցրեց է կարելի։ Սահմանադրությանը ձեռք տալու է օրենք փոփոխել է, թե օրենք դրական արդերի փոփոխության հնարավոր կլինի։ Որոշակյացն ենք էլ հասկանում։ Գիտեք, որ վեյթինգի ինստիտուտը կարող է սկզբունքորեն վերաբերել այդ մեթոդաբանության կիրառումը ցանկացած համակարգին, պետական համակարգին, ցանկացած կառույցին։ Այս պահին մենք դեռևս ունենք այսպիսի դիրքորոշում, մտածում, որ հակված ենք միայն դատական համակարգին անդրադառնալ, թե հետագա գործողությունները ինչ ցույց կտան եւ վերջո ինչ կունենան արդյունքում, չեմ կարող ասել, բայց այս պահին հակված ենք միայն դատական համակարգին։ Համանդրության փոփոխություն կլինի։ Չեմ կարող ասել, կախված է նրանից, թե ինչ մտածումներ մենք ի վերջո ինչ մտածում կորթեքնենք ի վերջո։ Դրա համար եմ ասում, որ այս պահին որևէ հստակ դիրքորոշում հայտնել չեմ կարող, որովհետեւ հնարավոր է, որ այդ մտածումներից կախված փոփոխվի նաև համանական փոփոխությունների կարիք կլինի, թե ոչ, առանձին մարմին ստեղծելու կարիք կլինի, թե ոչ, դա կլինի արդեն գոյություն ունեցող մարմնի շրջանակներ։ Այո, կա։ Իս ժամկետներ կարող եք նշել երբ ոչ։ Ժամկետներ այս պահին շատ հստակ չեմ կարող նշել, բայց կարող եմ ասել, որ հնարավորինս մոտ ժամկետներում մենք մտադիր ենք գոնե նախնական, այսպես ասած, սևագիր տարբերակը, նախնական տարբերակը ունենանք։ Եթե հնարավոր լինի առաջիկա 1 ամսվա ընթացքում ունենանք արդեն այդ տարբերակը, աշխատում ենք, որ ունենանք առաջիկա 1 ամսվա ընթացքում։ Ոչ թե հերոսական մտքում, հիմա ոչ թե վերջնական արդեն շրջանառություն դնելու իմաստով եմ ասում, այլ ուղղակի փաթեթում ենք։ Նայեք, դուք հայտարարեցիք, որ հորդորեցիք, հա, ձեր ընդդիմադիր գործընկերներին միանալ ներկայացնել առաջարկություններ, բայց իրենք ըստ էության չգիտեն ինչի շուրջ ներկայացնեն առաջարկություններ, որքանով էր դրա մոբանական։ Հիմա բացատրեմ, պարզաբանեմ, թե ինչու այդպիսի առաջարկություններ եկա։ Այս օրերին արդեն մի շարք կառույցներից, այդ թվում եւ արտախորհրդարանական ուսակցություններից գալիս է արձագանք, որ իրենք պատրաստ են առաջարկներ ներկայացնել